Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի նախագծի Հայաստանի տարբերակում Արցախի մասին կետ կա, այս մասին մամուլի ասուլիսի ընթացքում հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որը մեր տարբերակն է կա, որը Ադրբեջանն ուղարկել իրենց կարծիքով լուծում է նաև այն խնդիրը, որ մեր կարծիքով չի լուծում այն խնդիրը։ Մեր տպավորությամբ Ադրբեջանն այդ ձևակերպումներով փորձում է Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներ և ցեղասպանություն իրականացնելու մանդատ ստանալ մեր ձեռքով, նշել է նա։ Հիշեցնենք, որ ավելի վաղ մամուլի ասուլիսի ընթացքում Փաշինյանը հայտնել էր, որ Ադրբեջանը մի քանի օր առաջ պատասխանել է խաղաղության պայմանագրի վերաբերյալ Հայաստանի ներկայացրած վերջին առաջարկներին։ Հայաստանը պատրաստ է Մոսկվայում Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների միջև երկկողմ հանդիպման առաջիկայում նախատեսվում է Հայաստանի արտաքին գործերի նախարար Արադ Միրզանի այցը Մոսկվա, որտեղ այդ հարցը կքննարկվի։ Այս մասին ասուլիսում հայտարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ ՆԱՏՕ-ի նախկին գլխավոր քարտուղար Անդերս Ֆոգ Ռասմուսենն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին կոչ արել անհապաղ բացել Լաչինի միջանցքն ու դադարեցնել Արցախի շրջափակումը։ Երեք հանդիպումներ եմ ունեցել Երևանում, իսկ այսօր այցելել եմ Հայաստանի հարավային մարզեր, որպեսզի իմ աչքերով տեսնեմ Հայաստանի դեմ ադրբեջանական ագրեսիայի հետևանքները։ Ես ջերմուկում եմ և քաղաքապետն ինձ ասաց, թե ադրբեջանական հարձակումը ինչ բացասական ազդեցություն է ունեցել քաղաքի, մասնավորապես զբոսաշրջային կյանքի վրա, այսօր այցելել էի Լաչինի միջանցքի սկզբնամաս։ Ինչպես գիտեք, այդ միջանցքը միակ կապն է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հայ բնակչության միջև անցած տարվա դեկտեմբերից այդ ճանապարհը շրջափակման մեջ է։ Ես ուղերձեմ հղում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և ասում եմ՝ վերացրու շրջափակումն անհապաղ, ասաց Ռասմուսենը։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարել է ավելի քան 400 նախկին ադրբեջանցի փախստականի Արցախի օկուպացված տարածքներում վերաբնակեցնելու մասին, ապագայի մեր հիմնական ծրագրերից մեկը Ղարաբաղի չակերտավոր ազատագրված տարածքների վերականգնումն է։ Այժմ այս տարածքը, որ հավասար է ժամանակակից Լիբանանի տարածքին, ամբողջովին ավերված է, մենք արդեն մշակել ենք ծրագիր և արդեն իրականացրել առաջին փորձնական նախագիծը վերաբնակեցնելով ավելի քան 400 նախկին փախստականի։ Մենք նախատեսում ենք վերաբնակեցնել 100 հազարավոր նախկին փախստականների, ասել է Ալիևը Բեռլինում գերմանական առաջատար ընկերությունների ղեկավարների հետ հանդիպման ժամանակ։ ԱՄՆ-ի բանկային հատվածը կայուն է և 2008 թվականի ֆինանսական ճգնաժամի սցենարները չեն կրկնվի, այս մասին Սպիտակ տանը լրագրողների հետ զրույցի ժամանակ հայտնել է ԱՄՆ տնտեսական խորհրդատուների խորհրդի նախագահ Սեսիլիա Ռոզը։ Մասնագետը հայտնել է, որ ԱՄՆ ֆինանսների նախարարը կապի մեջ է կարգավորող մարմինների հետ և հետևում է իրադրությանը։ Մյունխենի Բավարիայի երկրորդ թիմի հարձակվող Հրանտ Լեոն Ռամոսը հանդես կգա Հայաստանի ազգային հավաքականում, հայտնում է Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ 19-ամյա ֆուտբոլիստն արդեն մոտ օրերս կժամանի Հայաստան մասնակցելու Հայաստանի ազգային հավաքականի առաջին հավաքին։